Ապրիլի 1-ից մեր ծնողները, մեր պապիկ, տատիկները թոշակը ստանալու են միայն բանկային քարտով։ Թվում է, թե ժամանակակից քայլ է, բայց իրական կյանքում տարեցների համար նշանակում է, որ նրանք չեն կարող իրենց նախընտրած եղանակով տնօրինել սեփական թոշակը, սեփական փողը։ Մարզային բնակավայրերում, գյուղերում հաճախ բանկոմատ չկա կամ շատ հեռու է, տերմինալ չկա, կապը խափանվում է, տարեց մարդն ինչպես վերցնի իր գումարը, վճարի կոմունալը, հաց կամ դեղ գնի։ Երբ մարդուն ստիպում ես քարտով ապրել, դու նրան դարձնում ես կախված հարևանից, խանութից, բանկից։ Թոշակն իրավունք է, ոչ թե փորձություն։ Պետության պարտքն է հեշտացնել տարեցների կյանքը, ոչ թե բարդացնել։ Թողեք ընտրության իրավունքը մարդկանց։ Ով ուզում է, թող ստանա քարտով, ով ուզում է, թող ստանա կանխիկ գումարով։ Ապահովեք գյուղերում հասանելի բանկային ծառայություն, իսկ տարեցների համար անվճար կանխիկացում եւ իրական աջակցություն։ Սա մեր ծնողների արժանապատվության հարցն է։ Եթե համաձայն եք, միացեք ու տարածեք։